Բարև ձեզ հարգելի բարեկամներ, խնդրում եմ գրանցվեք, հավանեք, տարածեք, առողջություն եմ ցանկանում ձեր բոլորին։ Այսօր ուզում եմ շոշափեմ մի հարց, ուղղակի դա եւ խորհրդի կարգով եւ ձեզ տեղեկատվության տալու կարգով, ինչի մասին է խոսքը, շատ մոդայիկ է դարձել, տարածված է վիտամին D-ի համատարած օգտագործումը, ինչպես այստեղ, այնպես էլ Ամերիկայում, որտեղ ես այնտեղ հաճախակի եմ եղել եւ այնտեղից եկողներն էլ միշտ բերում են կամ ուղարկում են հարազատներին վիտամին D։ Սակայն պետք է վիտամին D-ի օգտագործումը լինի ցուցված, բժշկի կողմից կարիք ունի օրգանիզմը վիտամին D-ի, թե չէ։ Այնպես որ վիտամին D-ի ավելցուկը նաև շատ վտանգավոր է։ Ինչի է վտանգավոր վիտամին D-ի ավելցուկի ժամանակ օրգանիզմում առաջանում է աթերոսկլերոզ իր բոլոր հետևանքներով, իսկ աթերոսկլերոզը հիմնականում ախտահարում են անոթները, հոդերը, հարգելի բարեկամներ, կալցիումի քանակը շատանալով օրգանիզմում, այն նստում է սրտի, ստամոքսի, հոդերի, լյարդի, երիկամների վրա, տալիս են նստվածքներ, սրտի պսակաձև այդ կորոնար անոթների վրա եւ ընդհանրապես անոթների վրա առաջանում են անոթների կրակալում, նեղացում, այրան շրջանառության խանգարում եւ այլը։ Առաջանում են խանգարումներ աղստամոքսային համակարգում։ Հարգելի բարեկամներ, ուստի պետք է վիտամին D-ն օգտագործել այն ժամանակ, երբ որ դրա համար կա ցուցում, այսինքն հետազոտվել եք, ունեք վիտամին D-ի պակաս եւ բժիշկը նշանակել է ձեզ օգտագործել որևէ չափականակով վիտամին D։ Սովորաբար նորմալ չափած մարդու համար վիտամին D-ի պահանջը դա 400 միջազգային միավոր է, իսկ կախված աշխատանքային պայմաններից եւ աշխարհագրական դիրքից այն կարող է հասնել մինչեւ 750 միջազգային միավորի։ Իսկ ինչ է լինում վիտամին D-ի պակասի ժամանակ։ Վիտամին D-ի պակասի ժամանակ խանգարվում է կալցիումի եւ ֆոսֆորի փոխանակությունը, ոսկրերը դառնում են փխրուն, հեշտությամբ կոտրվում են նույնիսկ աննշան վնասվածքների ժամանակ։ Մանկական տարիքում երեխաների մոտ առաջանում է ոսկրերի փափկություն, ձևափոխություններ, այսինքն առաջ է գալիս ռախիտ հիվանդությունը։ Վիտամին D-ի պակասի ժամանակ նաև խանգարվում է սրտի աշխատանքը, աղստամոքսային համակարգի աշխատանքը, ֆոսֆորաթթվի քանակը քչանալով այն բացասաբար է ազդում նյարդային համակարգի վրա։ Հիվանդները ունենում են ընդհանուր թուլություն, գլխացավ, գլխապտույտ, սրտխառնոց տրամադրության անկում, լինում են դյուրագրգիռ այս պարագաներում, խանգարվում է նաև ինսուլինի բավարար քանակությունը այրան մեջ, որտեղ վիտամին D-ն կարգավորում է այրան մեջ ինսուլինի բավարար չափականակը։ Հետևաբար սա պայման է հանդիսանում առաջի տիպի շաքարախտի զարգացման համար։ Բացի այդ, վիտամին D-ի պակասի ժամանակ իմունային համակարգի մարմինները այդ սպիտակուցների արտադրությունը քչանում է, հետևաբար ընկնում է օրգանիզմի դիմադրողականությունը, իմունային համակարգը պաշտպանողական հատկությունները նվազում են, քանի որ հղիության ժամանակ շատ կարևոր է վիտամին D-ն հղիների համար, եթե նրանք ունեն դրա կարիքը, ինչի համար, որտեղ նրանք կանխում են ինֆեկցիայի հեշտոցից դեպի արգանդի տեղափոխելը եւ բնականաբար պաշտպանիչ հատկությունը դա մանկան համար, որը դեռևս ներարգանդային կյանքում է։ Հարգելի բարեկամներ, վիտամին D-ն, քանի որ արդեն շուտով կգա ամառը, այս ամսին էլ վերջի ամիսն է գարնան,
ապա դուք վիտամին D կարող եք, այսպես ասած, ձրի ստանալ բնությունից, ինչպես վիտամին D-ի հիմնական աղբյուրներից մեկը դա արևն է, որը մարդու մարմնի վրա նրա ազդեցությունը էրգոստերինից առաջանում է վիտամին D, հատկապես օրվա առաջին կեսին, մոտավորապես ժամը 11-12-ին պետք է գլուխը ծածկած ման գաք առանց վերնաշապիկի, երկար չէ, գոնե մի 20 րոպե կես ժամ եւ մարմինը կպատվի այդ ժամանակ քրտինքով։ Չաշխատեք դա շուտ մաքրել մարմնի վրայից, դա հենց վիտամին D-ն է, որը ողողում է մարմինը։ Ամառվա ընթացքում, եթե դուք օգտվեք այս բարիքից, ապա վիտամին D-ի պակաս չեք ունենա։ Այսքանը վիտամին D-ի մասին, սիրելի բարեկամներ, եթե կունենաք հարցեր կամ ձեր կարծիքները գրեք, սիրով կպատասխանենք, եթե կունենաք հարցեր, դիմում եք Պուշկինի 38 տեղեկատվության եւ բուժման համար, այդ բոլորը նորից եմ կրկնում, ներառված են իմ գրքերում, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։